Ինչ ես եկել։ Որ թողես խոսամ կասեմ։ Չէ, հարցը սխալ տվեցի։ Ոչ թե ինչ ես եկել, այլ ընդհանրապես ինչ գործ ունես այդտեղ։ Արի դուրս գանք խոսանք։ Ես քո հետ խոսալու ոչ մի թեմա չունեմ, ընդհանրապես ցանկություն էլ չունեմ։ Ու զարմանում եմ, որ այդ ամենից հետո նորից եկել ես։ Դե ուրեմն քո մեջ քցի բռնի, ինչքան կարևոր է, որ եկել ասել եմ այդտեղ։ Գնա ու աշխատի էլ չգաս։ Խոսանք նոր կգնա մարդակ։ Ռոման, հիշում ես մեր վերջին խոսակցությունը։ Մենք իրար չենք ճանաչում։ Եթե ես այսքանից հետո ստեղ եմ, ուրեմն դու ինձ պատի լսես։ Ինձ պետք չի դրան տեղը ցույց տալ։ Իսկ իմ գնալու վայրը, խոսալու չափը, դրանք մենակ ես եմ որոշում։ Ու ինչ եղել չի եղել մոռացի։ Բացի դրանից լիքը ուրիշ բաներ եղել, որ դու կուրսի չես։ Ու ես դրանց պատճառով եմ ես հիմա ստեղ։ Ու բացի այդ, մենք իրար հետ նենցանք եղել, որ դու ինձ պատի լսես արդեք։ Լավ, արի։ Մաման ո՞նց է։ Հայելի գլուխը ցավում է։ Լավ չի։ Ինձ թվում է անդհատ լարված վիճակում է դրանից է։ Հա, ու մենք էլ ամեն ինչ անում ենք, որ ինքը ավելի վատանա։ Արման էլի դրսում է։ Գժվել է այդ տղեն։ Ընդհանրապես իրան նման չի։ Ուրիշ դեպքերում գնում էր, օրերով կորում էր, զանգում էի, խնդրում էի, որ բարի շեր հետս։ Հա, գիտեմ, մի քանի անգամ լսել եմ ձեր խոսակցությունը։ Դե մալադեց։ Լավ, լսի։ Որ գալիս է, չէ՞։ Վիրավորում եմ, ասում եմ՝ միարի, էլի գալիս է։ Կռվում եմ, ասում եմ՝ միարի, էլի գալիս է։ Կարող է սիրում է։ Սիրում է։ Թող այն ժամանակ սիրեր։ Մանե, իսկ դու հիմա Արմոյի հանդեպ ինչ-որ բան զգում ես։ Չէ։ Ընդհանրապես ոչ մի բան։ Հա, ոչ մի բան։ Լսի, պատկերացնում ես, ես էլ եմ զարմանում, անգամ չեմ էլ ատում, բացարձակ ոչ մի բան չեմ զգում, մեկ-մեկ էլ խղճում եմ։ Այդ նրանից է, որ ուրիշ մարդու մասին ես մտածում։ Եվա, գնա ստեղից։ Բայց ինչի՞։ Առանց էդ էլ գիշերը չեմ քնել։ Բայց դու Մարկին սիրում ես, այդ պարզ երևում է Մանե։ Հա, բայց մենակ իմ սիրելը քիչ է։ Ուղղակի Մարկը շատ մոտեցավ ինձ, հետո զգաց, որ շատ է մոտենում ու ամեն ինչ խորանում է։ Տենց չհասկացա ինչ արեց, ինչ եղավ։ Անկեղծ բան չհասկացա մեր մեջ ինչ եղավ, ուղղակի հասկացա, որ ես սիրահարվեցի։ Նստի։ Ասա, լսում եմ։ Արտակ, ինձ քո օգնությունն է պետք։ Չեմ խափի, գործը բարդ է ու շատ վտանգավոր։ Հետո։ Խանզացյան Ռոբերտ, այդ անունը քեզ բան ասում է։ Ինչ-որ ծանոթ անուն ազգանն է, բայց բան չի ասում։ Իրան պահում են հիմա, ու պետք է գիշերը, ավելի ճիշտ լուսաբաց ժամը 6-ին իրան հանենք։ Ո՞վ է պահում։ Մանուկյանը։ Մանուկյանը։ Հա, ու հենց այն Մանուկյանը, այն մասին մի անգամից մտածեցի։ Էդ լավ է, որ հասկանում ես վտանգավոր է։ Շատ վտանգավոր է, բայց պետք է արվի։ Մնաց մարդու համար է, որ անգամ կյանքս էլ կտամ իր համար։ Ու այդ չեմ ասում նրա համար, որ ուղղակի սիրուն խոսքերը։ Դե դիրուք տենց է արտակ։ Ես գիտեմ, որ քո տեղը քո դու ավելի վտանգավոր բաներ եք արել։ Եթե այդքանը գիտակցում ես, ուրեմն պետք է նաև իմանաս, որ այդ ամեն ինչ առանց կորուստների չի լինում։ Գիտեմ, Արտակ։ Գնում ես ու չգիտես, հետ կգաս թե չէ։ Այդ մարդուն պետք է առավոտ ժամը 6-ին հանենք։ Ինֆորմացիա կա, որ Մանուկյանը ստեղ չի ներկապային։ Ու հիմա Խանզացյանին 4 հոգի են հսկում։ Կարևոր չէ, թե քանի охранник է հսկում։ Ուզում եմ, թե մի հատ охранник հսկի։ Մենք գնում ենք ոչ թե охранники դեմ, այլ Մանուկյանի։ Ես գիտակցում եմ այդքան, Արտակ։ Բայց պետք է։ Դու գիտես, որ ես նաս բաները առանց փող չեմ անում։ Արտակ։ Ու դու հիմա իմ համար սովորական պատվիրատու ես, այլ ոչ թե ընկեր։ Այդ փողը մեծ փող է։ Սովորաբար այդպես բաները մեծ թվերով են արվում։ Կյանքի հարցը։ Ես կտամ այդ փողը քեզ։
Վետ կան փող չունես։ Չունեմ, պարտք կմնեմ արտակ։ Պարտք կմնեմ ու սահքյանքս այդ պարտքերը կպակեմ։ Ու եթե պետք լինի այդ պարտքերը տպակելու համար, կյանքս էլ կվտանգեմ։ Ու դու էդ գիտես։ Նույնիսկ եթե դա 15,000 դոլարների հետ է կապված։ Դե արդեն ասացի, որ փող չունեմ, բայց պարտքի տակ չեմ մնա։ Ես պետք է մտածեմ։ Մտածի, բայց քիչ ժամանակ ունենք։ Առավոտ ժամը 6-ին արդեն։ Բայց մտածելուս մի մոռացի ով եմ ուղել ես քո համար։ Ու ով են եղել մենք իրար համար։ Շատ ես հոգնել։ Շատ հոգնած ու ահավոր սովոցը։ Երևում է։ Հետդ բանկա խոսելու։ Շատ կարևոր։ Սպասի կասամ։ Ինչքան պետք է սպասեմ։ Ես այնքան միջով կշտանամ։ Այդքան շատ։ Հետո կասեմ։ Հիմա ասա նոր գնա։ Դրանից է կախված ամեն ինչ։ Ինչ-որ բան եք պլանավորում։ Չէ։ Ամբողջ օրը խոսում ենք։ Հա, ի՞նչ անենք, համ չխոսանք։ Դու լավ հասկանում ես, ես ինչ եմ ասում։ Մամ, բան չեմ անելու, ես քեզ ասել եմ, ես ոչ մի բանի հետ կապ չունեմ։ Խնդրում եմ ասացներիս անլուրջ մի վերաբերվի, Սոֆի։ Ես քեզ ասել եմ, սիրտս վատ բան ա վկայում։ Դե հերիք ա էլի, մամա։ Ֆո։ Լավ, ես մի ժամից քո մոտ եմ։ Ես որոշեցի, որ այս անգամ կարևոր չի թե դու ինչ ես որոշել, կարևորը որ իմ ասածն ես անելու։ Լավ։ Դե մի ժամից հետո եմ։ Ասում ես ժամը 6-ին պետք է անդեղ լինենք։ Հա։ Դե շատ ժամանակ չունենք, արի։ Եկա։ Ում ես տեսել։ Արմույն։ Տեսել եմ։ Բա մի կտոր հաց իջացնեիք ես խեղճին։ Ուզում էիր ներքևիչներ։ Սենյակից դուրս եկա, ասեցի գնամ, հետո փոշմանեցի, հետ եկա ու հիմա չգիտեմ։ Լավ։ Էլ ոչ մի բան չեմ ասի ու ոչինչ չեմ հարցնի։ Հավատա, եթե դու հիմա ինձ հարց տայիր, ես ոչ մի հարցի չէի կարողանա պատասխանել։ Պարզը։ Ոչ մի րոպե չի գնացել, ոչ մի րոպե։ Մանե, եթե ուզում ես խոսես, հետը ներս կանչի։ Ես ու Եվան սենյակում ենք։ Զանգեցիր։ Արմո, քանի ժամ ա դու ստեղ ես։ Շատ։ Արմո, դու… Ես քեզ չեմ խանգարել։ Չեմ անհանգստացրել, չէ՞, ուղղակի կանգնած եմ ստեղ ավտև։ Ես քեզ չեմ ասում, որ դու ինձ անհանգստացրել ես կամ խանգարում ես։ Բա ի՞նչ ես ասում։ Բարձրացի վերև խոսենք։ Հա։ Հա, արի։ Դու իմա քեզ նենց ես պահամ, որ կարա մամատ ամեն ինչ ամենվրակյան լսի։ Ես գալիս եմ։ Սոֆի, դու չես գալիս։ Դու ես որոշում, հա։ Չէ, ես չեմ որոշում։ Չգիտեմ, ես ընդունի իմ կոմից որպես քեզ խնդրանք։ Չ
չփորձես, Ռոման։ Չխնդրես ինձ ոչ մի բան։ Ես գալիս եմ։ Սով, հավատա անգամ իմ գնալը ընդեղի մաս չունի։ Բայց դու գնում ես, չէ՞։ Դե հա, բայց։ Ինչը բայց, ոչ մի բայց, ես գալիս եմ։ Մտա ինձ նայ։ Այսինքն իմ խնդրանքը քո համար նշանակություն չունի, հա։ Հետո՞ս ուզում ասաս։ Ունի։ Թե դու ինձ չես հավատում։ Հավատում եմ, ու ավելորդ բաներ մի ասա, հա հիմա։ Դու գիտես, որ քո խոսքի ինձ համար Չես գալիս դու, Սոֆի։ Հասկացանք իրար։ Հա։ Արամն ու Աշոտն էլ չեն գալիս, Սոֆ։ Հավատես մի խելքի բանը չի։ Մարդիկ կան, ովքեր ես ամեն ինչը շատ ձևերով կանեն։ Ես ուղղակի գնում եմ, որ հետները լինեմ, այդքան բան։ Հասկացա։ Ես հասկանում եմ, մենք իրար շատ բաների միջով ենք անցել։ Գիտեմ, որ դու վախ չունես ոչ մի բանից, բայց ես մեր տեղը չի, այն օր, որ հիմա մենք գնում ենք, կապ չունի մեր հետ։ Լավ, վերջ։ Ռոբերտին կբերեք։ Տղեկի իրանց գործը լավ գիտեմ, հիմա ես չեմ ուզում քեզ ինչ-որ բաներ խոսք տալ, հավատա ես ընտեղն է, որ կարող է ուր որ գնումա, էլ հետ չգասով։ Ես չեմ ուզում քեզ վախացնեմ, ինչ-որ բաներ ասեմ, բայց հավատա է տենց։ Ինձ զանգի անպայման։ Անպայման։ Տես, 6-ը հատվածում են 5-ը հատվածում 2-ը էս։ Երկուքի գալիս են մշտական հիմնական դռնով։ Մի հոգի մտնում է սենց, սիսուն երկուսը, իրի ոչին չան հավերում է դվեր կոգիստային կանգնած, մի ոգիստային կանգնած, իրան պանում են այս հատվածում, այս հատվածում գիտի մտնում 11, 15 մասուն արդեն պարձան։ Ես 4 հոգի հետը սկվերսին։ Շատ ավելի լավ։ Ես ավտով մի տեղ կկանգնեք, հետո կասեմ որտեղ։ Ու մեզ երկու հատ էլ ավտոա պետք է տորվա համար։ Պարզ է։ Հա ու մեկ էլ, ինչ անում ենք մաքուր ենք անում, տղեք։ Ամեն ինչ պետք է շատ մաքուր լինի հետո։ Լավ։ Մանը մենք պիտի մոռանանք ամեն ինչ, այն ինչ որ մեր միջև կատարվելա, որովհետև այդ ամեն ինչը մեզ կխանգարի։ Արմո, ես ամեն ինչ մոռացել եմ։ Ես չեմ ուզում, որ դու էլ գաս, գնաս, հասկանում ես։ Հարցը այն չի, որ չհիշես ու վերջ։ Անես, ուզում եմ, որ դու ինձ ներես։ Ես ուզում եմ, որ մենք առաջվա նման լինենք ու ավելի լավ, քան առաջինք։ Տենց չի կարա լինի։ Որ ուզես կլինի, մանը։ Արմո, այն ժամանակ ես չգիտեի, որ դու ունակ ես խափելու, իսկ հիմա անընդհատ ես պետք է մտածեմ, որ դու ինձ խափում ես։ Լավ, բայց կարելի է, չէ՞, մարդու գոնե կյանքում մի անգամ երկրորդ հնարավորություն տալ։ Արմո, բան պետք չի ասես, ուզում եմ հարցիս պատասխանես, ուզում եմ, որ ինձ ներես։ Կարելի է, չէ՞, գոնե մի անգամ ներել մարդու։ Հա, իհարկե կարելի է ներել։ Հիմա մանը ես եկել եմ, որ քեզից ներողություն խնդրեմ։ Ես հասկացել եմ իմ սխալները, ուզում եմ, որ ներես ինձ։ Արմա, ես քեզ վաղուց ներել եմ։ Մանը, ես քեզ 2 ժամից կսպասեմ ներքևում։ Ես ուզում եմ, որ մենք գնանք այնտեղ, որտեղ որ առաջին անգամ հանդիպենք։ Ես շատ կարևոր բան ունեմ քեզ ասելու, ուզում եմ, որ անպայման հենց այդ վայրում ասեմ։ Ես հավես չունեմ տանից դուրս գալու, հանավանդ որ հիմա մեր տանը շատ խառը վիճակ է։ Ես քեզ կսպասեմ, Մանը։
Ալո։ Իմ մոտ կա արդեն։ Դե բերստեղ։ Ալո։ Իմ մոտ կա արդեն։ Բերստեղ։ Աշոտի հետ եղի ու կասեմ որտեղ կգաս։ Ու ամենակարևորը զգուշ եղեք, այսօր ինձ հետևում էին, ես տեղից դուրս չեմ գալու։ Ով։ Չէ, չգիտեմ ով, բայց փախա էլի մի ձև։ Վստահ ես, որ հետևում էին։ Հա, բայց այդ նորմալ է։ Դու հիշի ես քեզ ինչ եմ ասում ու ունենց արեք տեղակի գործին չխանգարեք հանգարցում։ Լավ։ Քնում ես, չէ՞։ Հա, մամ։ Թողնաս քնեմ։ Բարի գիշեր։ Բարի։ Հիշում ես, որ առաջին անգամ հանդիպեցինք։ Գնացինք սրճարան, հետո եկանք այստեղ։ Հիշում եմ։ Ասացիր ինչ ես ինձ բերել։ Հիշում եմ։ Ինչ անք ու ասացի, որ սիրում եմ քեզ։ Այն ժամանակ ամեն ինչ ուրիշ էր։ Կլինի հիմա ոչ մի բան չասես։ Լավ։ Ուզում եմ, որ ինձ լսես։ Լսում եմ։ Այն ժամանակ ասացի, որ քեզ շատ եմ սիրում։ Հիմա էլ եմ շատ սիրում։ Ամուսնանաս եմ էտ։ Մարել չեմ դիմանում, եթե հետը չխոսեի, սիրտս կպայթեր։ Չէ, լավ ես արել զանգել ես։ Պիտի մեկի հետ խոսեմ, թե չէ… Ես քեզ ասում էի, չէ, չես դիմանա։ Կդիմանամ, Մար, ես կդիմանամ։ Դուրը։ Մի ռոպե։ Արա։ Չերվա ժամը 4-ն է։ Ես որոշել ես լողանաս։ Չէ, ուղղակի ինձ լավ չեմ զգում։ Ինչ էիր անում։ Լևոն ընդամենը ինձ վատ եմ զգում, չեմ կարող գիշերով մտնել լոգարան։ Հեռախոսով։ Ո՞ր է հեռախոսը։ Մոտս չի։ Հեռախոսը դուր։
գիշերվա 4-ին ընկերուհուդ էիր զանգում, հա՞։ Ինչ էիր ուզում։ Հարցիս պատասխանի։ Հարցիս պատասխանի։ Մնաստեղ, աշխատում ենք զող չլինի, միայն ծայրեր դեպքում։ Ինչ ես անում ստեղ, Սոֆի, ես կեզ ինչ էի ասում։ Ասա, որ գնամ։ Ռոման, ես քո հետը։ Ռոման, մենք ինչ ենք պայմանավորվել։ Սոֆի, դու հիմա գնում ես տուն։ Դուք ինձ պատճառով եք ստեղ ու ես չեմ պատրաստվում դուն նստեմ սպասեմ երբ եք գալու։ Դու մեր գործը ավելի ես պարտաստում։ Կամ ես հիմա մնում, կամ մենք բոլորս հետ ենք մնում։ Ռոման, ինչ ենք անում հիմա։ Սոֆին մնում է։ Ու։ Ինչ չի գիտեի հա որ գալու եմ։ Հա մտքովս անցնում էր, բայց ինչի մնայք հենց կգաս։ Արամն ու Աշոտը ներքևն են։ Հա գիտեմ, անցել ենց կողքով։ Արդեն ուշա, պետք է գնանք, ժամանակ չունենք։ Գնացինք։ Կարող էլի մարդ կա, դու ստեղ մեզ պետք ես։ Լավ։ Զգուշ մնա։ Ժամը 6-ն է։ Դուրս գանք, որ 7-ին ընդեղ լինենք։ Մնացածը ուր են։ Ճանապարհին կմիանա։ Գնացինք։ Աստված մեզ հետ։
Չի ասան էլ կեմ ու սպասի, Սոֆի։ Որտեղ Ռոբերտը։ Չգիտեմ, չենք գտել։ Այստեղ չի։ Երևի վերևում է։ Լավ է, իցում։ Դու ես տարիչ ես ամ։ Մադրե ժամանակը չի։ Արագացեք, որ սենք գալիս։